Կրթության ոլորտը շարունակում է մնալ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Բարեգործական բազմաթիվ իրողություններ այս համակարգում վաղուց դարձել են ավանդույթ։ Լոռու մարզում մանկապարտեզ հաճախող 7000-ի հասնող փոքրիկների սննդակարգում տևական ժամանակ է զգալի փոփոխություն է կատարվել։ Պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից մարզի բոլոր մանկապարտեզներին հատկացված սննդամթերքը առավել հագեցած է դարձնում փոքրիկների սնունդը։ Մարզի բոլոր 81 նախադպրոցական ուսումնական հաստատություններում երեխաներն արդեն նաև քաղցրավենիքով են սնվում, իսկ տրամադրված մնացած սննդամթերքը հնարավորություն է տալիս մանկապարտեզներին ինչպես ծախսերը կրճատել, այնպես էլ ավելացած գումարները տնօրինել կրկինի շահ փոքրիկների։ Այդ օգնությունն է սկսվում է նախակրթարանից և այդպես բարձրանում մեր հայ ժողովրդի համար, իրենք շատ-շատ բան ունենարած։ Մանկապարտեզներին հատկացվող այս աջակցությունը մարզի մի քանի տասնյակ համայնքներում վաղուց ավանդույթ է։ Այս տարի, սակայն, աշխարհագրությունը ընդլայնվել է ներառելով մարզի բոլոր մանկապարտեզներն ու նմանօրինակ հաստատությունները։ Այսպիսով ձևավորվում է նոր բարի ավանդույթ, որը երկար ժամանակ մանկապարտեզներում հնարավորություն է տալիս երեխաների համար առավել հագեցած ու օգտակար սնունդ ապահովել։ Որևէ համայնքի, որևէ մանկապարտեզ այս ծրագրից դուրս չի մնացել։ Սննդամթերքի բաշխման գործընթացը սկսվել էր մեկ ամիս առաջ, այսօր բեռնատարները կանգ առան Սպիտակի և Գուգարքի տարածաշրջաններում, սրանք այս ժամանակահատվածի վերջին կանգառներն էին, նշված ժամանակահատվածում Լոռու մարզի մանկապարտեզներում բաշխվել է մոտ 100 տոննա սննդամթերք։ Մեր բեռը թեթևացնում են։ Կարեն Կարապետյանի կողմից մանկապարտեզներին սննդամթերք տրամադրվում է ոչ ինքնանպատակ, նրա համոզմամբ ազգի առողջությունը պայմանավորված է մատաղ սերնդի լիարժեք և ճիշտ սննդակարգով։ Շատ հաճախ համայնքային բյուջեների սղությամբ պայմանավորված համայնքապետարանների ենթակայության տակ գործող նուհերում դժվարություններ են ունենում, եթե ոչ, ապա միջոցները չեն բավականացնում, որպեսզի փոքրիկները լրացուցիչ սնունդ ստանան։ Աջակցության նպատակն է, որպեսի մեծ խնդիրները փոքրիկները անգամ փոքր չափով չզգան։ Շատ փոքր, շատ եմ փոքր, բայց արդեն շատ դամ գիտեմ ես։